Բաքվի բանտից է փոխանցում Ռուբեն Վարդանյանը։ Ես այստեղ հասկացա, որ երբեք չի կարելի տրվել հուսալքությանը եւ հասկացա, թե ինչու է դա 7 մեղքերից ամենասարսափելին։ Հուսալքությունը վհատությունը նշանակում է, որ քո մեջ մարել է Աստծո կայծը, որ դու դադարել ես հավատալ, որ դու պարզապես ձեռքի հետ բարձրացրել ու հանձնվել ես։ Կոչ է անում երբեք դա չանել։ Գերեվարումից ի վեր առաջին անգամ է նրա ձայնը լսվում։ Իմ բոլոր հայրենակիցներին, սիրելի ու հարազատ մարդկանց ուզում եմ ասել, դատում են ոչ թե ինձ ու մյուս 15 հոգուն, այլ բոլոր հայերին։ Ու եթե դուք դա չեք հասկանում, ուրեմն դա մեծ ողբերգություն է, քանի որ սա ամբողջ պատմության հակամարտության վերջը չէ, այլ ընդամենը հերթական փուլը՝ ի ափսոսանք բոլոր կողմերի։ Երբ տեղափոխվում էի Արցախ, ես գիտեի ինչի եմ գնում։ Ցանկացած մարդ իր կյանքում ամեն բան անում է միայն իր համար, հանուն իրեն եւ Աստծո առաջ պատասխան է տալիս միայնակ, իր բոլոր մտքերի, խոսքերի, գործողությունների համար։ Եվ եթե նույնիսկ ինչ-որ մեկն իրեն զոհում է հանուն հայրենիքի, ընտանիքի կամ սկզբունքների, դա միմիայն իր անձնական որոշումն է եւ իր պատասխանատվությունը։ Այնպես որ այս իմաստով ես ամեն ինչ գիտակցված եմ արել։ Չգիտեմ, ես կունենամ արդյոք հնարավորություն ձեզ հետ շփվելու թե ոչ, ուստի ուզում եմ ներողություն խնդրել բոլոր նրանցից, ում երբևէ նեղացրել եմ խոսքով, գործով կամ անուշադրությամբ։ Ներող եղեք, ես դա չեմ արել վատ մտքով, նախանձից, գոռոզություն կամ վրեժխնդրությունից դրդված։ Ես չէի ուզենա որևէ մեկին ցավ պատճառել։ Շարունակելով նա առանձին ներողություն է խնդրում Արցախի պաշտպանության բանակի փոխնախարար Դավիթ Մանուկյանի կնոջից Ալվարդից։ Եթե ես ձեր ու ձեր ամուսնու հետ նույն մեքենայում չգտնվեի, ասում է, նա հիմա ձեր կողքին կլիներ։ Խնդրում եմ, ինձ ներեք։ Ինձ համար դա ամենածանր պատիժն է, որ իմ պատճառով եւս մեկ մարդ այստեղ տառապում է բոլորիս հետ միասին։ Վարդանյանը ներողություն է խնդրում նաև բոլոր երեխաներից, որոնք զրկվեցին իրենց հայրենիքից։ Ես ուրախ եմ, որ ինձ հաջողվեց կանխել որոշ բաներ, որոնք իմ կարծիքով մեզ որպես ազգ վերջնականապես կկոտորեին։ Ինձ հաջողվեց դա կանգնեցնել եւ մի փոքր փոխել պատմության ընթացքը։ Ռուբեն Վարդանյանը լավատես է, փոխանցում է. հաղթահարելու ենք բոլոր մարտահրավերներն ու դժվարությունները, վստահ են, նորից ապրելու ենք մեր հայրենիքում, հարևանների հետ խաղաղությամբ հարգելով միմյանց։ Հավատում եմ, որ կհաղթահարենք փոխադարձ թշնամանքն ու կուտակված ատելությունը, ինչպես դա ստացվել է որոշ ժողովուրդների մոտ, բայց եթե մենք ուզում ենք դա իսկապես անել, մեզ պետք է իրական երկարաժամկետ խաղաղություն, ոչ թե թղթի վրա ստորագրված, այլ կյանքի կոչված։ Մենք պետք է հիշենք, որ մեզ ոչ ոք ոչնչով պարտական չէ, որ միայն ուժեղ մարդկանց հետ էլիտա, արժանապատվություն, պատիվ ունեցող երկրի հետ կարող են իրական պայմանավորվածություններ ձեռք բերվել։ Ես բոլորից սիրում եմ, շարունակում է Վարդանյանը, միշտ եղել եմ կամ ու լինելու եմ ձեզ հետ, ասում է։ Ես մարդ եմ, որն ուզում է ապրել, սիրել եւ շարունակել իր գործունեությունը։ Երջանիկ եմ, Աստված ինձ հրաշալի ընտանիք, ընկերներ է տվել։ Չնայած բոլոր դժվարություններին, շրջափակմանը, ապագայի անորոշությանն ու ծանր պայմաններին, դրանք իմ կյանքի լավագույն օրերից էին։ Մենք միասին վերականգնում էինք Հակոբ հավանքը, հաց էինք կիսում եւ ապարում մեր պարերը։ Սիրունիշ Մուրադյան, ժամը լրատվական։